Ընկերներ, հարգելի Ուժեղ Հայաստան խմբակցություն, անկեղծ որ ասեմ, այդ կոմբայնը սարքել եք տժվժիկը։ Լուրջ եմ ասում, այդ կոմբայնը սարքել եք տժվժիկը, ժողովուրդ ջան։ Չի կարելի էլի, ասենք, անկեղծ բան եմ ասում, ինչ արժի այդ մի հատ կոմբայնը։ Ինչ արժի, ասենք, գինը ասեք, ինչքան է այդ կոմբայնի։ Որ ձեր ցավը տանեմ, միլիարդների մեջ մի հատ կոմբայն եք առել այդ մարդկան, այդ կոմբայնը ես ու Ռուբինյանը առնենք մեր աշխատավարձով, հա, հասկացանք, մեծ բան կլիներ։ Այդքան միլիարդի մեջ մի հատ կոմբայն եք առել, լավ Ես ու առել, դուք լավ եք։ չենք կարող առնել մեր աշխատավարձով, պարոն Ալեքսանյան։ Դե հա, հենց այդ եմ ասում, էլի դա մեր համար անհաղթահարելի բան կլիներ, բայց էդ էլ մի կողմ։ Ժողովուրդ, այդ կոմբայնը դուք ում եք նվիրել։ Ինչի այդ կոմբայնը համայնքին չեք նվիրել, եթե ասում եք համայնքին բարեգործություն եք արել։ Այդ կոմբայնը տարել գրանցել եք ձեր հետ փոխկապակցված մի հատ ՀԿ-ի վրա, ասում եք նվիրել ենք համայնքին։ Հիմա այդ ձեր հետ փոխկապակցված ՀԿ-ն չի կարում այդ կոմբայնով գործ անի, ասում եք դուք թույլ չեք տալի։ Է դուք ի սկզբանե այդ կոմբայնը համայնքին չեք նվիրել։ Ինքներդ ձեզ եք նվիրել, հիմա չեք կարում դրանով գործ անեք, կներեք։ Հաջորդը, պարոն Դավթյան, ասում ես տաղանդների դեմ եք պայքարում, վառ օրինակ Արմեն Չարչյանը։ Էդ ի՞նչ տաղանդ է Արմեն Չարչյանը։ Պարոն, մի ընդհատեք։ Որպես բժիշկ, այո, մեծանուն մարդ, տաղանդավոր, հազարավոր կյանքեր փրկած, բայց իրա այդ մի տաղանդը չի գնահատվել, է, իրա ընտրակեղծարարության տաղանդն է գնահատվել, որ ինքը իր աշխատողներին հավաքել է, զապիսները կա, դրեք լսեք, ասում է, այդ մենք կարանք իմանանք դուք ում եք ընտրել, չլինեմ չիմանամ, մեզ չեք ընտրել հանկարծ։ Դատավճիռ կա այդ մարդու նկատմամբ, զապիսները կա այդ մարդու խոսակցության։ Չնայած չեմ զարմանում, որ Ուժեղ Հայաստանը ստեղից ընտրակեղծարարության համար դատված մարդկանց է։